Ողջույն եւ բարեկալուս 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է իրանագետ Արտյոմ Տոնոյանը։ Պարոն Տոնոյան, բարև ձեզ, շնորհակալ եմ զրույցին հարցան համար։ Պարոն Տոնոյան, իհարկե Ադրբեջանից եկող սպառնալիքները մեզ համար ամենևին նորություն չի։ Մենք անթատ տեսնում եւ լսում ենք տարատեսակ սպառնալիքներ, տարատեսակ վտանգավոր մտքեր Բաքվից եկող։ Հարցն այն է, թե ինչ կա քողարկված այդ տեքստերի, այդ սպառնալիքների իրական բավանդակության մեջ, թույլ տվեք արձանագրել, որ սպառնալիքների ձևն է ոնց որ փոխվել եւ բոլորովին վերջերս Ադրբեջանում տեղեկություն տարածվեց, որ Ադրբեջանի վրա հարձակում է սպասվում Հայաստանի եւ Իրանի կողմից, եւ ինչն է փոխվել, ավելացել է Իրանը։ Առաջ այդպիսի հայտարարություններ, այդպիսի վելույթություններ գոնե բարձր մակարդակում մենք չենք նկատում։ Սրա մասին ինչ կասեք, պարոն Տոնոյան։ Ընդհանրապես Իրանի եւ Ադրբեջանի հարաբերություններում քիչ են հակամարտածին, կոնֆլիկտացին գործոնները, կարելի է մի ամբողջ փաթեթ ներկայացնել նմանատիպ գործոնների, բայց ակնհայտ է, որ 44 օրյա պատերազմից հետո այդ հարաբերություններում այլևս չկան գրեթե զարգացման, դրական զարգացման միտումներ, եւ ինչպես մեր դեպքում չի կարգավորվում, կարծես այդ հարաբերություններն անգամ պատերազմից հետո, նույն կերպ նաեւ ավելի է վատացել հարաբերությունները Իրանի հետ։ Իրանում քիչ են հիմա մասնագետները, ովքեր համարում են, որ Ադրբեջանին հատկացված է այն նույն դերը, ինչ Ուկրաինային, օրինակ Ռուսաստանի դեպքում, այսինքն տարածաշրջանում նոր հակամարտություն, նոր պատերազմ բորբոքելու դեր է ստանձնել Ադրբեջանը այլ ուժերի թելադրանքով, եւ նաեւ դրա համատեքստում պիտի դիտարկել խնդիրը, եւ նույնիսկ այդ հայտարարությունները, որ շատ ճիշտ եք նշում դուք, հայտարարություններում առկա սպառնալիքի տոնը նույնիսկ Իրանի նկատմամբ, կարծես թե հուշում է, որ իրոք հատուկ սադրանք կա եւ հատուկ դեր է ստանձնել Ադրբեջանը նոր պատերազմ բորբոքելու իմաստով, թե ինչպիսի նպատակներ կան սրատակ դրված, քննարկման այլ հարց է, կարծում եմ։ Միգուցե հարցս ֆանտաստիկ հնչի եւ անիրական, բայց արդյոք իսկապես այդպիսի վտանգ կա Ադրբեջանի դեմ Հայաստանի եւ Իրանի կողմից։ Բնականաբար քարոշության մասին, այն որ Հայաստանը եւ Իրանը պիտի համատեղ հարձակվեն Ադրբեջանի վրա, ես հավանաբար բաց թողեցի այդ հատվածի մեկնաբանությունը, ամբողջությամբ քարոշությունը եւ տեղավորվում է այն ծիրի մեջ, քարոշչական, որը վարում է Ադրբեջանը տարիներ շարունակ, կարծես այս իմաստով որևէ նորություն չկա, ուղղակի փոքրինչ հռետորաբանությունն է փոխվել, իրենք ներկայացնում են որպես այսպես կոչված հայ-իրանական եղբայրական դաշինք, նմանատիպ իբր գոյություն ունեցող մի բան, եւ համարում են, որ այդ դաշինքի թիրախը ադրբեջանական հանրապետությունն է, Ադրբեջանի ժողովուրդն է։ Սա նորություն չի։ Բայց այդպեսի դաշինք չկա։ Դաշինք կարող է լինել, եթե Հայաստանի իշխանությունները ըստ հարկի համագործակցեն եւ ավելի ակտիվ աշխատանք իրականացնեն։ Իրանի դաշինք կարող է լինել, որովհետեւ կարծում եմ Իրանը, հենց Իրանի իսլամական հանրապետությունը ձգտում է նման դաշինքի գոյության այստեղ խնդիրը ավելի շատ, իմ անձնական կարծիքով Հայաստանի Հանրապետության դիրքորոշումն է ռազմական դաշինքի ստեղծման իմաստով։ Մի այսպիսի հարց. Ադրբեջանական քարոշությունը, ձեր նշած քարոշությունը ում համար է, ով է հասցեատերը, տեսեք, արևմուտքի, Ռուսաստանի, թե ուղղակի պարզապես ուզում են Իրանին վարկաբեկեն իսլամական աշխարհում, հայ իրանական այդ դաշինքի մասին դեմ Ադրբեջանի այս քարոշությունը ինչի համար է արվում ենել հիմա։ Ինձ թվում է, մենք պիտի այս հարցի համատեքստում խոսենք այն խորքային վախերի մասին, իրանաֆոբիայի մասին, որը կա Ադրբեջանում, եւ դրան գումարած նաեւ այսօրվա իրավիճակում թուրքական գործոնը, որը կարծես ավելի է մեծացնում այդ վախերը եւ էլ ավելի է տրամադրում Ադրբեջանին դեպի ընդդեմ Իրանի։ Իրանում կա խորքային, կներեք, Ադրբեջանում կա խորքային իրանաֆոբիա, սրա մասին խոսում են մասնագետները նաև
Որոշ մարդկանց զարփակալեցին։ Եվ այո, ինչի հետ է կապված այդ, ինչն է հիմքում իմ ասած իրանաֆոբիայի, դա այն վախն է, որ որպես շիայական պետություն Ադրբեջանը, ընդ որում եթե նայենք բնակչության համամասնությամբ, թերևս ամենամեծ շիայական բնակչությամբ, համամասնությամբ երկրներից է, ունեն խորքային վախեր, որ կարող է տեղի ունենալ իսլամական հեղափոխություն։ Եվ նաև հաշվի են առնում այն արտաքին քաղաքականությունը, որը վարում է Իրանի Իսլամական Հանրապետությունը, եւ նաև այն գաղապարախոսական թեզերը, որոնք 1979 թվականից կան Իրանում եւ տարվում է հսկայական աշխատանք այդ ուղությամբ, իրենք ունեն սրա հետ կապված վախեր։ Կան, ասենք, 1990-ականներից հարուցված անգամ քրեական գործեր, որոնցով անցնող մարդիկ Ադրբեջանում մեղադրվել են իսլամական հեղափոխության փորձի մեջ։ Նման վախեր ունեն այս հիմա։ Հայաստանում հետազոտվել է շիականության ազդեցությունը Ադրբեջանի հասարակության վրա։ Կարծում եմ, այո, կան անգամ գիտական հոդվածներ այս առումով, եւ եթե նկատի ունեք, ինչպիսի ազդեցություն ունի ընդհանրապես։ Դա կարա դառնա հեղափոխության արտահանում Իրանի կողմից։ Հիմք կա հեղափոխության արտահանման։ Կարծում եմ այո, նույնիսկ արտահանման կարիք էլ չկա, որովհետեւ հենց ներսում կա նմանատիպ հնարավորություն, ասեմ ինչ իմաստով, ի տարբերություն Իրանի Իսլամական Հանրապետության, որտեղ թաքցնելու բան չի, որոշակի հոգնածություն կա բնակչության մոտ իսլամից, նաև սա որոշակի կապ ունի գործող վարչակարգի հետ, բնականաբար սոցիալական ադրբեջանական հանրապետության պարագայում, ադրբեջանի պարագայում կարծես ճիշտ հակառակն է միտումները, եթե քննարկելու լինենք, կա ակնհայտ միտում դեպի կրոնը, գիտեք, այդ վարակույրները եւ նաեւ ատեիզմի շրջանը խորտային, սա մի կողմից, որ երբ որ եկավ ազատություն, մարդիկ ավելի մեծ հնարավորություն ունեցան եւ հակվեցին դեպի կրոնը, մյուս կողմից նորից Ադրբեջանում գործող վարչակարգն է իրեն աշխարի քրճակած, որովհետեւ փաստացիորեն այդ վարչակարգի դեմ պայքարելու, խոսելու հարտակներից եւ ինստիտուտներից մեկը գործիկակազմը տալիս է կրոն, այս իմաստով Ադրբեջանում շատ ավելի լուրջ հնարավորություն կա դրա, քան որևէ այլ երկրում։ Այսպեսի հարցնամ, հիշենք Իրանի պատմությունից, երբ որ շահը ճշումներ էր գործադրում աշխարհի քաղաքական ուժերի նկատմամբ, ի վերջո ընդդիմության գլխավոր օջախ դարձավ մսկիթը, հոգևորականությունը, եւ արդեն դրա համար էլ միգուցե տեղ ունեցավ իսլամական հեղափոխություն։ Հիմա կարող է Ադրբեջանում մսկիթը դառնալ ընդդիմադիր օջախ եւ առաջնորդել պայքարը, ինչպես օրինակ այաթոլաները Իրանում։ Կա նմանատիպ հնարավորություն, հաշվի առնելով այն բռնաճնշումները, որ գործող վարչակարգը կիրառում է հոգևորականության նկատմամբ, տարապես հոգևոր գործիչների նկատմամբ։ Բռնաճնշումը ինքը բերում է հակազդեցություն, իսկ բռնաճնշումների ալիքը արդեն տասնամյակներ շարունակ այս իմաստով Ադրբեջանում չի դատարում, հետևաբար սա ձեր նշածի նաև իմաստով բերում է հակազդում, բերում է հակազդեցություն, եւ կան նմանատիպ հակազդեցություն Ադրբեջանում։ Այստեղ մի ուրիշ պրոբլեմը կա, պարոն Տոնյան, տեսեք, Ադրբեջանում իսլամի հետ զուգընթաց կա նաև աշխարհիկության լուրջ ավանդույթ, հիշենք սովետական սեկուլարիզացիայի շրջափուլը, լուրջ աշխարհիկ արժեքները ստեղծվել, նույնիսկ շատ ադրբեջանցիներ պարծենում են, որ առաջին իսլամական մուսուլմանական պետությունն է, որը դարձել է դեմոկրատական հանրապետություն, խոսքը ադրբեջանի մուսաֆատական հանրապետության մասին է։ Այս ավանդույթը արդյոք չի կարող մրցակցել ձեր ասած շիականության ավանդույթի հետ։ Կարող է իհարկե մրցակցել եւ ունի որոշակի նշանակություն, շատ ճիշտ եք նշում, բայց կարծում եմ, այնինչ ես եմ ասում, որ կա նմանատիպ հնարավորություն, շատ չափելի է, այսինքն ոչ թե ինքը ենթադրությունների մակարդակում է, որ ենթադրենք այ կարելի է երկու պատասխան տալ, հա կամ այո կամ ոչ, 50%-ի հավանականություն է ունենալու, բայց սրա մասին խոսքը չի, ինքը չափելի է մի քանի գործիքներով,
Առաջինը դա անդատարվող հայտարարություններն են եւ Իրանի դեմ բորբոքվող ճշտամտությունը, որովհետեւ իրական վտանգ են տեսնում նման ծրագրի իրագործման իմաստով հենց Իրանից։ Երկրորդը, որ շատ ավելի չափելի է դարձնում իմ ասածը, խղճի եւ դավանանքի մասին օրենքում արվող փոփոխություններն են, անդատարվող փոփոխություններն են Ադրբեջանում ու մտցվող սահմանափակումները։ Այսինքն, եթե չլիներ նմանատիպ հնարավորություն, չեմ կարծում, որ ադրբեջանական իշխանությունները կարիք կունեն այն ընդհանրապես փոփոխելու ու անընդհատ փոփոխություններ անելու այս օրենքում, ընդ որում օրենքում արվող փոփոխությունները ոչ թե մեծացնում են ազատությունները, ինչպես ակնկալում են օրինակ Եվրոպայում, որ պիտի նմանատիպ բան արվի, այլ ճիշտ հակառակը անընդհատ համանափակում են մի պարագայում հիջաբի գործածություն են արկելում պետական հաստատություններում, դպրոցներում, համասաններում, մյուս կողմից կրոնական ցույցերն են արգելափակում, երրորդ անգամ պաստառներն են արգելափակում կրոնական փողոցում փակցնելը, չորրորդ անգամ արտասահմանում կրթություն ստացած հոգեվ աստվածաբանական կրթություն ստացած մասնագետների հոգևոր ծառայությունը որպես հոգևոր սպասավոր մսգիտներում աշխատելն են արգելափակում, այսինքն սրանք չափելի են դարձնում այս հնարավորությունը, որի մասին ես ասած այդ կապված մի մտավախություն ունեմ։ Տեսեք, այն որ եթե դուք ասում եք, որ Ադրբեջանում կարող է իսլամական հեղափոխություն լինել, եւ այլն, եւ այսպես շարունակ, բայց դրանից ամենևին էլ կարծում եմ պետք չի ենթադրել, որ Ադրբեջանը դառնալու է Իրանի մաս եւ շարժվելու է Իրանի քաղաքական կուրսով։ Միգուցե մեր համար ավելի վատ իրավիճակ ստեղծվի, քանի որ կարող է եւ ձևավորվել ծայրահեղական, շիական, մուսուլմանական պետություն, որը այս անգամ արդեն Հայաստանի դեմ ջիհադի կոչերով հանդես կգա։ Նաև այո, բայց եթե թույլ տաք նաև մյուս ասպեկտին էլ առատառնամ, հետո էլի, երբ որ քաղաքական համակարգը ոչնչացվում է, այսինքն քաղաքական կուսակցությունների գործունեությունն է նաև սահմանափակում։ Գալիս են Այաթոլաները։ Գալիս է բնականաբար մյուս քաղաքական համակարգը, որը ոչ թե եթերային ինչ որ մտածածին բան է, եթե 79 թվականից առաջ խոսելու լինեինք սրա մասին, ասենք թե եթերային ինչ աստվածապետական կառավարման մասին կարող է խոսքը լինել, բայց փաստացի կա պետություն տվյալ համակարգը ունեցող անմիջապես Ադրբեջանի սահմանակից, հետևաբար քաղաքական բազմակարծության ոչնչացումը բերելու է դեպի ավելի հակում դեպի իսլամ, դեպի կրոն։ Գալով ձեր հարցի պատասխանին, դրան ամենևին չի բխում, որ դա իմ ասածից ամենևին չի բխում, այն որ դա լինելու է Իշա Հայաստանի կամ Հայաստանը կարող է մեծ սպասելիքներ ունենալ նման հնարավորությունից, որովհետև կարծում եմ շատ ավելի գուցե ռադիկալ դիրքորոշում են ունենալու նրանք, ովքեր կկառավարեն եւ կհաստատեն նմանատիպ կառավարում, որովհետեւ շատ ավելի ռադիկալ են, շատ ավելի ծայրահեղ են թերևս նաեւ մեր նկատմամբ, եւ եթե հիշենք այն հայտարարությունները, որ հոգեվոր տարբեր կազմակերպություններ են տարածել եւ պատերազմից առաջ եւ պատերազմից հետո, ապա առանձնապես լավատեսության առիթ չի տալիս այս ամենը, որտեվ կամի տեսակետ, որ իմ կարծիքով պատրանք է, որ եթե Ադրբեջանը դառնա ժողովրդավարական, ապա հայկական ժողովրդավարությունը եւ ադրբեջանական ժողովրդավարությունը այլևս իհարկե չեն պատերազմի, բայց այստեղ կա մի ազդեցիկ հակափաստարկ, որ Ադրբեջանը հիմա չի կարող ժողովրդավարական դառնալ, որովհետեւ իշխան Ալիևից հետո կամ իշխանության են գալու ծայրահեղ ազգայնականները կամ էլ իսլամիստները։ Նույնիսկ անգամ եթե իշխանության չգան ծայրահեղ ազգայնականները, իշխանության չգան ովքեր իսլամիստը, մուսուլմանական, այսպես ասած, կոռեկտ չէ իմ ձևակերպումը, խմբավորումները եւ այլն, համարենք, որ իշխանության են գալու նրանք, ովքեր կրթություն են ստացել Եվրոպայում, ժողովրդավարության քարոզիչներն են Ադրբեջանում, ներառված են տարբեր հասարակական կազմակերպություններում, ֆինանսավորվող կամ չֆինանսավորվող, անկամ նրանց իշխանության գալու պարագայում ես խիստ կասկածում եմ, որ կարելի է ակնկալել խաղաղություն կամ հաշտություն Ադրբեջանի հետ, եւ կարող եմ հիմնավորել իմ ասածը, որովհետև նույնիսկ իրենց երկրում, Ադրբեջանում, այսպես կոչված պացիֆիստական այդ խաղաղասիրական թևի ներկայացիչները ասում են, ու դա տեսանելի է, որ շատ ավելի վտանգավոր են նրանք, ովքեր գալիս են այդ կեղծ բանով եվրոպական կրթությամբ եւ այլն, որովհետեւ պատերազմի ժամանակ իշքան էլ հիմա զարմանալի թվա, շատ ավելի անհաշտ են եղել եւ իրենց քարոզի մեջ շատ ավելի անողոք մեր նկատմամբ
Նրանք ովքեր կրթություն էին ստացել հենց Եվրոպայում եւ ներառված էին տարբեր հասարակական կազմակերպություններում ժողովրդավարության քարոզի։ Ինչքան է զարմանալի թվա անգամ ես հիմա կարող եմ անուններ տալ ձեր եթերում մարդիկ, ովքեր Ադրբեջանում չեն ապրում, ովքեր շատ մեծ ֆինանսավորում են ստանում արտասահմանյան կազմակերպություններից խոսքի ազատության տարածման համար Ադրբեջանում, նույն Meydan TV-ի բոլորիս հավանաբար շատերին ծանոթ է համենայն դեպս այս հեռուստաընկերության օնլայն արծած հեռուստաընկերության համակարգողները շատ կասկածելի է իրենց վարկագիծը այն աստիճան, որ նույն Ադրբեջանում մեծամասնությունը իմ նշած պացիֆիստական թևի համոզված են, որ համագործակցում է Ադրբեջանի իշխանությունների հետ, ընդ որում նույն արևմտյան կազմակերպությունների ֆինանսավորումը ստանալով հանդերձ։ Այսինքն անգամ սրանց իշխանության գալը դեռևս երաշխիք չի, որ լինելու է խաղաղություն կամ հաշտություն, որովհետև շատ չեն տարբերվում ձեր նշած օրինակ ծայրահեղ ազգայնականներից, երբ որ իրավիճակը սամանային է։ Հիմա շատ ավելի բարդ է սա ազգալ կամ տարբերակել, որովհետև կարող են գալ շատ գեղեցիկ խոսքերով ու քարոզներով եղբայրության, բայց հենց առաջին սամանային իրավիճակում տեսանելի է, թե ինչպիսին է այս մարդկանց իրական դիրքորոշումը։ Նաև այդ իրենց խոսքերը ժողովրդավարությունից խոսելը նաև համերաշխությունից շատ հաճախ հենց այդ հատվածի պայմանավորված է զուտ դրանով, որ եթե չվարվեն նման կերպ, չեն կարողանա ստանալ ֆինանսավորում։ Հետևաբար այդ դիմակը պետք է նաև այդ ֆինանսավորումը ստանալու համար։ Հասկանալի է, պարոն Տոնոյան, առաջարկում եմ թեման պատտենք հակառակ կողմից գան։ Լսել եք վարչապետ Նիկոլ Փաշինյանի երեկվա ելույթը ազգային ժողովում, մասնարարպես Ադրբեջանի եւ Ռուսաստանի հետ կապված հատվածը չեք լսել։ Չէ, ցավոք։ Տեսեք, թե ինքը ոնց է մեկնաբանում Ադրբեջանի ագրեսիվ դիրքորոշումը։ Այսինքն, ասում Ադրբեջանը նորից քարոզչություն է իրականացնում, հատկապես միջազգային կառույցներում, արևմուտքում, որ իր նկատմամբ կա հայ-ռուսական սպառնալիք։ Քանի որ 44-րդ պատերազմից հետո հատկապես ռուսական զորքերի կուտակումներ են եղել սահմանի երկայնքով, գիտենք հայտնի պատճառները, ասում Ադրբեջանը դա աշխարհին ներկայացնում է որպես հայ-ռուսական ագրեսիայի սպառնալիք եւ գործընկերներին կարողանում է համոզել այդ կարծիքի մեջ, եւ շատ օրինակ եվրոպական չինովնիկներ ասում են, դել այդ փաստակն են վերում, ասում են, ինչ է ռուսական զորքերին վերել, խեղճ Ադրբեջանն է ստիպված պաշտպանական միջոցների ադիմում ինչ որ բարձունքներ ա գրավում, դիրքավորվում ա, գրակում ա։ Հասկացա ինչի մասն է խոսում։ Կարծեմ թե Ալիևը երբեք իր հայտարարություններում չի նշում Ռուսաստանի անունը, այլ վերացական ակնարկում է եւ կարծես մերոնց համար է ամենայն դեպս պարզ, որ ակնարկը վերաբերում է Ռուսաստանին։ Շատ նորմալ կլիներ, եթե օրինակի համար դա համապատասխաներ իրականությանը, այսինքն իրականում ունենար նմանատիպ Ադրբեջանը հայ-ռուսական սպառնալիք չի զգում։ Ոչ ամենևին, որովհետեւ օրինակ իր ունեցած դաշնակցային հարաբերության մակարդակը Թուրքիայի հետ եւ Ռուսաստանի այն իրավիճակը, որում այսօր Ռուսաստանն է, չեմ կարծում, որ նմանատիպ վախերի հնարավորություն է, նմանատիպ վախերի առիթ է տալիս Իլամ Ալիևին կամ ադրբեջանական քաղաքական բնակավայրը։ Այդ դեպքում վարչապետ Նիկոլ Փաշինյանը ինչի մասին է խոսում։ Ադրբեջանի գործելա ոչը պիտի հասկանալ, Ադրբեջանը ծավալվում է եւ իր ծավալումը Հայաստանի Հանրապետության մեր իշխանությունների սիրած բառով ասեմ, ինքնիշխան տարածքի բռնազավթումը ներկայացնում է այլ լույսի տակ, որ բռնազավթում է, որովհետև, չգիտեմ, վախեր ունի հայ-ռուսական։ Ռուսական զորքեր են կուտակված, բարձունքներ ագրավում կուտակումից։ Նույն դրամաբանությամբ մենք էլ պիտի օրինակի համար հնարավորության դեպքում, եթե կարողանանք եւ ի վիճակի լինենք, ծավալվենք դեպի, ասենք, ոչ միայն Գանձակ, որովհետև նույն Գանձակում ասենք թուրքական ռազմական ներկայություն կա։ Հիմա Հայաստանի սահմանների ամբողջ երկայնքով թուրքական ռազմական ներկայություն կա։ Նիկոլ Փաշինյանը ասում է, դրա համար էլ կանչենք Եվրամիության դիտորդներին, թողան տեսնեն, որ նմանատիպ բան չկա։ Դե հա, հիմա թող, այսինքն ինչը տեսնեն, որ սպառնալիք չկա, հայ-ռուսական համատեղ սպառնալիք չկա Ադրբեջանի դեմ։ Հա, հասկանալի է իհարկե հայտարարությունը, ինչի մասին է, բայց չեմ կարծում, որ մեզ համար մեր գործողություններում ելակետ պիտի լինի օրինակ Ալիևի հայտարարությունները, որովհետև Ալիևը
ամեն օր կարող է նոր բան հայտարել եւ ոչ թե կարող է, այլ ամեն օր նոր բան է հայտարում, այսինքն նորություն է մեզ համար Ալիևի քարոշչությունը, Ալիևի քարոշչա մեքենան։ Հիմա Ալիևը այդ արդյունքն է տալի։ Մեզ վերագրում է, ինչ ասես։ Հիմա չեմ ուզում ուղղակի եթերում թվարկեմ, թե ինչեր է մեզ վերագրում։ Հիմա մենք ինչ պիտի անենք դրա համար, այսինքն դատարենք օրինակ բանակ ունենալ։ Ալիևը նաև սրա մասին է խոսում, որ եթե Հայաստանը բանակ ունի, դա սպառնալիք է Ադրբեջանի համար, չպիտի բանակ ունենա։ Որ կետում լինի հանրապետության ԽՓՄ։ ԽՓՄ-ը թողնենք մի կողմ, ավելի խորքային բան եմ ուզում ասել ես։ Ալիևը իր հայտարարություններում 44 օրյա պատերազմից հետո խոսել է հայկական բանակի մասին հենց այն համատեքստում, որ Հայաստանը չպիտի բանակ ունենա։ Հիմա, այսինքն, եթե մեզ համար ելակետը Իլհամ Ալիևի հայտարարություններն են, ըստ տրամաբանության մենք պիտի ասենք, որ չէ, մենք բանակ ունենք, բայց բանակը սպառազինություն չունի, վտանգավոր չի։ Իսկ ինչքան ով է սա, այսինքն ողջամիտ բանակ ունենալ, բայց սպառազինություն չունենալ։ Նկատի ունեմ, եթե մենք ելակետ ընդունում ենք Ալիևի հայտարարությունները եւ տրամաբանությունը եւ իր ցանկությունները, իր քարոշչությունը, ապա մենք շատ ավելի խայտառակ իրավիճակում ենք հայտնվելու, քան այն, որ օրինակ այդ նույն դիտորդները եկել են, չգիտեմ, հայ-ռուսական ռազմական ներկայության խորությունն ու մակարդակը ստուգելու։ Պատոնան, գիտեք, խնդիրը որն է, որ ադրբեջանական քարոշչությունը արդյունքները արձանագրում ըստ Նիկոլ Փաշինյանի տեսակետ է ձևավորում նույն արևմուտքում։ Սրա դեմ ինչ անել։ Հասկայական աշխատանք է, իրականում սխալ չի եւ կեղծ չի։ Այո, հսկայական աշխատանք են կատարում եւ հսկայական նաեւ քարոշական աշխատանք են կատարում, բայց դա չի նշանակում, որ իրենց կատարած աշխատանքը պիտի պատճառ դառնա, որ մենք ենթարկվենք այն օրակարգին, որ իրենք են թելադրելու աշխատանքը ձեր եւ ձեր նշած ավելի ճիշտ իրենից մեջ վերած պիտի հավասարակը շրվի ինչով՝ սեփական աշխատանքով, ոչ թե նրա օրակարգը դրոշակ դարձնելով եւ նրա հայտարարությունները որպես ելակետ սեփական գործողությունների համար ընդունելով։ Տրամաբանական չի համենայն դեպքում։ Պարտոնան, Ադրբեջանի ես քարոշչական պատրաստ եմ, որ մղում է Հայաստանի դեմ։ Գիտենք, որ քարոշչությունը անիմաստ չի, ինչ որ գործողությամբ պետքա փոխակերպվի։ Ինչ գործողությամբ պետքա փոխակերպվի ես քարոշական արշավը, որ հիմա կա Հայաստան Իրան սպառնալիք դեմ Ադրբեջանի, Հայաստան Ռուսաստան սպառնալիք դեմ Ադրբեջանի, ինչի՞ է սա, ինչ է սա դառնալու։ Քարոշությունը չեզոքացնելու մասին է, չէ՞, խոսքը։ Չէ, ուզում եմ ասեմ, սա ինչի է, ինչ գործողության կարող է դիմել Ադրբեջանը գնալով այսպիսի քարոշության, անդած սպառնալիքի մասին խոսալով։ Ունենալ այնպիսի հասարակություն, նախ եթե ներքին լսարանի մասին ենք խոսում, ունենալ այնպիսի հասարակություն, որը երբեք պատնեշ չդառնա իր ցավալապաշտական գործողությունների ժամանակ։ Ասենք օրինակ ինքը նմանատիպ վտանգ զգաց 2022 թվականի սեպտեմբերյան պատերազմի կամ բախումների ժամանակ, որովհետև այո, սեփական հասարակությունը բավական, ասեմ, adekvat արձագանքեց, մեծամասնության մասին է խոսքը, ովքեր համենայն դեպս նաև հանրային իրենց կարծիքի ցույց տվեցին եւ հայտնեցին, որ հարց են տալի, չէ՞, այս ինչ գործ ունեք Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի դեմ։ Եթե հարցեր կա, շատ ինքը բավական ակտիվ ձևակերպվեց այս հարցը եւ շատերի կողմից, ոչ թե միայն իմ նշած, պացիֆիստական խմբով գուցե իրենք շոկի քարշի դեր կատարեցին, իրենց միջոցով հանրայնացավ նաև այդ օրակարգը։ Ուր կորավ Արևմտյան Ադրբեջանի։ Եվ այս իմաստով իրենք ասում էին, որ չի կարող տարապանք, այսինքն այդ ծեր ասած 30 ամյա, որ մենք ենք ունեցել այդ փորձառությունը հիմա պրոյեկտվի Հայաստանի վրա։ Այս իմաստով ինքը բնականաբար սա արձանագրեց եւ աշխատանք է տանելու ներքին լսարանում, ունենալու քարոշությունը ավելի ուժեղացնելով, ունենալ այնպիսի հանրություն եւ հասարակություն, փոխակերպել սեփական հասարակության տրամադրություններն այնպես, որ X-ին Հայաստանի դեմ գործողությունը իրականացնելու ժամանակ այս իմաստով որևէ պատնեշ չունենա, որովհետև առաջին պարագայում, եթե 30 տարի ներկայացվել էր որպես ադրբեջանական տարածք եւ իրենք պայքարում էին, պատերազմում էին սեփական տարածքի,
ազատագրման համար, այս իրավիճակում, երբ որ ինքը գործողություն է ծրագրավորում, պլանավորում Հայաստանի ինքնիշխան տարածքի դեմ, պետք է մտածել նոր հիմնավորումներ. Եվ երկրորդը միջազգային հանրության հետ աշխատանքն է, այսինքն երկու հարթությամբ. Միջազգային հանրությանը ցույց տալու համար ձեր նշած գետին նորից կամ, որ այո, նախ մի կողմից պատմական լեգիտիմացում, այսպես կոչված պատմական լեգիտիմ հիմքերի փնտրտուք, որ սրանք պատմական ադրբեջանական տարածքներ են, հո անիմաստ չի հայտարարում, բնական է հայտարարությունը ունի կոնկրետ նպատակ եւ արվում է ուղղված դեպի այդ նպատակների իրականացումը, որ մի կողմից սա պատմական Ադրբեջանի մաս է, տարածք է, եւ երկրորդ տեսակ, եթե դուք թույլ չեք տալիս ինձ յուրացնել այդ պատմական ադրբեջանական տարածքը, սա սպառնալիք է հայ ռուսական այդ ձեր նշած համագործակցության իմաստով, ձևավորված դաշինքի իմաստով, որը ուղղվելու է իմ դեմ, հետեպաբար նաև ձեր դեմ, որովհետև տեղի է ունենում ռուսական նոր ծավալում, մի դեպքում Ուկրաինան է, հիմա դեպի Ադրբեջանը, իմ կարծիքով սրա մասն է խոսքը։ Շնորհակալ եմ, պարոն Տոնոյան։ Նմանապես։ Հետաքրքիր զրույց ստացվեց, կհանդիպենք, առողջ եղեք եւ խաղաղություն մեր երկրին։ Խաղաղություն։ Մեր հյուրն Իրանագետ Արտյոմ Տոնոյանը, առողջ եղեք։